Պետական գաղտնիքի վերաբերյալ իրավական կարգավորումները իսկապես չափազանց կարևոր են, հատկապես այն իրավիճակում, երբ մենք ենք հայտնվել, մեր երկիրն է հայտնվել, և հաճախ ենք մենք նաև լսում այն հրապարակումները, որ հարուսված են այս կամ այն քրեական գործերը առերևույթ պետական դավաճանության մասին։ Ի վերջո, այս ամենի մեծ մասը հատկապես պետական գաղտնիքի հետ կապված իրավահարաբերությունների խախտումն է եղել։ Ու սա ևս մեկ անգամ ցույց է տալիս և վկայում է այն մասին, որ այս իրավակարգավորումները չափազանց կարևոր են։ Սակայն փորձենք հասկանալ, արդյոք այս օրենսդրական նախագիծը ունի բավարար հստակություն և բավարար անվտանգային տեսակետից ուղղվածություն, որ ապահովի այդ ամենը։ Իմ խորին համոզմամբ ոչ, և ասեմ ինչու։ Առաջինը, ակնհայտորեն այս օրենքի նախագիծը չի բավարարում սահմանադրական այն պահանջին, որ ցանկացած իրավունքի սահմանափակում պետք է հիմնավորված լինի և նկարագրված ու օրենքով էլ երաշխավորված պետական անվտանգության տեսակետից։ Չկա այստեղ բավարար հիմնավորվածություն այս նախագծում առայն, թե ի վերջո, երբ որ դու անձի վերաբերյալ տեղեկատվությունը կամ որոշակի իրադարձությունների վերաբերյալ սկսած ռազմականից ավարտված սովորական քաղաքացիական կյանքով, ինչ հիմնավորումներում է արգելված, ինչ հիմնավորումներով է ճանաչվում տվյալ տեղեկատվությունը պետական գաղտնիք, արդյունքում կարող է լինել իրավիճակ, երբ որ ինչպես պատկերավոր ես հանձնաժողովի նիստում ասել եմ, պետական պաշտպանության ենթակա անձի կոշիկի չափսը կարող է որակվել որպես պետական գաղտնիք։ Եվ պատահական չտվեց այդ հարցը, պարոն Հարությունյան, դուք էլ ասացիք, որ այո, արդյունքները կարող են լինել այդպիսին։ Պարոն Մինասյան, ես հայտարարեմ, որ Հայաստան Պատգամավորական Խմբակցության անունից ձայնը տրվում է Արծիկ Մինասյանին, ես շարունակեք երիտը։ Հետևաբար, այսպիսի անորոշության պայմաններում անհնար է պատկերացնել, թե ի վերջո որոնք են այն տեղեկությունների ծավալը, տեղեկությունների ուղղվածությունը, որոնք որ մինչև խորքը կարող են գնահատվել որպես պետական գաղտնիք, որպես հետագայում էլ նաև գաղտնագրման չափորոշիչները լինեն տրամաբանական։ Ի դեպ, որևէ չափորոշիչ չկա օրենքում նկարագրված, ներկայացված չէ, թողնված է ընդլայնված գերատեսչական ցանկերի վրա։ Իսկ ընդլայնված գերատեսչական ցանկերը ներկայացնում են պետական մարմինների ղեկավարները, տեղական ինքնակառավարումների մարմինների ղեկավարները, բայց ինչ չափանիշից ելնելով, այդպես էլ հստակություն չկա։ Արդյունքում ստացվում է, որ ցանկացած մեկը ազգային անվտանգության ծառայությանը կարող է առաջարկել ինչ որ մի իր անձնական կամ իր շրջապատին վերաբերող տեղեկատվությունը համարել պետական գաղտնիք, և եթե դուրս գանք այդ տրամաբանությունից, որ կա սերտ համագործակցություն, արդյունքում դա կարող է դառնալ պետական գաղտնիք։ Մի կողմից սա, մյուս կողմից, որ շատ ավելի վտանգավոր է, տեսեք, որպես պատգամավորներ եմ իմադրում ձեզ, առաջնային մանդատով օժտված անձ են, առաջնային մանդատով օժտված անձը ընտրում է երկրի ղեկավար, վարչապետ կամ նախագահ, այս անձանց օրենքի ուժով տրվում է պետական գաղտնիք իրավունք, պատգամավորն ասում է պետք է գաս թույլտվության ռեժիմով անցնես, միադել տիստուգվի առողջապահական տեսակետից, դուք արդյոք շիզոֆրենիկ եք, թե չէ։ Բայց այդ անձիկ ստուգվում են, ի դեպ ասեմ, շատ պատգամավորների մասով ես վերապահումներ ունեմ և դրա մասին բարձրաձայն ասել եմ, ու մինչև այսօր ավարտելով խոսքս ասեմ, որ պաշտոնապես դիմել եմ ազգային անվտանգության ծառայությանը, ստացել եմ պատասխան, ոչ մեկի պետական գաղտնիքի թույլտվությունը դադարեցված չի եղել, բայց ստանում ենք անընդհատ մերժում ազգային անվտանգության ծառայության կողմից այս կամ այն տեղեկատվությունը ստանալու համար։ Այս աննորմալ իրավիճակին պետք է վերջ տրվի, դրա համար չափազանց կարևոր է, պարոն Վարդանյան, որպեսզի մենք այս բոլոր հարցերը մանրամասնությամբ քննարկենք, նրանք, ովքեր որ իսկապես վտանգ են ներկայացնում, կլինի պատգամավոր, կլինի նախարար, կամ որևէ անձ, վարչապետ, նախագահ, եթե վտանգ են ներկայացնում, այդ մարդիկ պետք է օր առաջ ազատվեն
Պարոն Մինասյան, ավարտվել է։ Պատասխանատու, ազատվեն այդ պաշտոններից և ենթարկվեն պատասխանատվության։